Հայաստանի քաղաքացիների կյանքը գնալով վատանում է, տնտեսական ճգնաժամը ավելի է խորանում։ Կառավարությունը խոստանում է իրականացնել համապատասխան բարեփոխումներ, սակայն քաղաքացիները չեն վստահում իշխանություններին։ Օրագին նյուսը հարցում է անցկացել Երևանի փողոցներում պարզելու, թե արդյոք կառավարությունը համապատասխան բարեփոխումներ իրականացրել է երկրում։ Ո՞նց իշխանություն։ Ո՞ր է իշխանությունն։ Ո՞ր է մեզ իշխանություն։ Ես մենակ եմ ապրում, թոշակառու մարդ եմ։ Այսօր ամսի 20-ն է, 70-50 000 թոշակսա, 20 000 էլ պարկեմար, էլ պրծել է, հես է, 2000 փող է մնացել։ Այս իշխանություն, այս երկիրը, սաղ կյանքս աշխատել եմ, 80 տարեկան մարդ եմ, չեմ կարում ապրել։ Ինչ իշխանություն, ինչ երկիր, ինչ պետություն, ինչ մա, իրանք 1.5 միլիոն աշխատավարձ են ստանում կառավարությունը, ժողովրդի մասին չի մտածում։ Չի բավարարում ձեր թոշակը, ձեր ծախսը։ Չեմ, 50 000 ի՞նչ է։ Այսօր այդ մեզ խանութ 20 000 դրամ է, չէ՞։ Միսօր այդ մեզ 1200 դրամ է, 1100 դրամ է դառը։ Այն վաղ որ հանգանում էր, ասում ես քիա հանգանում, դե բա դոլարը բարձրացել է դրամը։ Բայց մեր դոլարը ջրի գինա է, ի՞նչ չի իշխին բա։ Ոչ մի բան չի չափ, միջև այսօր մենակ բարձանում է։ Ժողովրդի 80%-ը շատ վատ ապրում։ Երկրի վիճակը խայտարակ վիճակ է։ Խայտարակ, ակտոնսները սանեմ ու լավ տենան։ Խայտարակ վիճակ է։ Ինչ են անում, չեմ հասկանում։ Եկել եմ մի ամիս ասա ապրում, հլը գներ է բերդ գնացիք մեր խանութներում։ 100 գրամներով է գները դրած։ Ես զբանով ատեսա։ Մոսկվայից։ Գնային տարբերությունը շատ մեծ է։ Կանեշտը։ Նոր նստակ հաց կերանք 3 հոգով, ես ասեմ 5000 ռուբլի ռուսականով փող ենք տվել, առանց խմելու։ Այտենց Մոսկվայում լավ թանկ ռեստորանում ենք հաց ուտում։ Էս ի՞նչ է կատարվում։ Հայկական ֆենոմեն է, ուշիմ։ Չգիտեմ, երեխեք ջան, շատ վատ է վիճակը։ Ես Երևանը շատ եմ սիրում, ես այդեն 30 տարուց ավել դուրս եմ ապրում, հաճախ եմ գալի։ Ամեն գալուց ավելի վատ է, քան անցած անգամ։ Երկրորդ Ղարաբաղյան պատերազմից 2 տարի անցել, սակայն Հայաստանում այսօր էլ շատերը դեռ ուշքի չեն եկել եւ երկում տիրող աղետալի վիճակի եւ իրենց անապահով ու աղքատ կյանքի մեջ մեղադրում են իշխանություններին։ Քաղաքացիները ահազանգում են, որ թանկացումները զգալի են եւ մեծ հարված են հասցնում իրենց ընտանեկան բյուջեին։ Շատերը ստիպած բռնում են արտագաղթի ճանապարհը։